ջրի արտահոսքի հետքերով տաք ջրի համակարգից ունենք կորուստ, տաք ջուրը հետադարձ շրջանառությունով է, ռեցիրկուլյացիայով է։ Հեսա պետք է հասկանանք խնդիրն ինչում է, ինձանից առաջ արդեն բազում վարպետներ են աշխատել, մի քանի տեղ քանդել են, ցույց տամ։ Քանդել են այս հատվածը, այս հանգույցը։ Հիմա սկզբնական անցել եմ տրասերովկի, եւ եթե հետևում եք, հասկանում եք ինչի մասին է խոսքը, հասկանամ խողովակաշարը ոնց է գնում, որ անցնեմ հետո ակուստիկ լսումների։ Տունը բավականին մեծ է, մի քանի սանհանգույցով, ուղղակի ավելի շատ կենտրոնացել եմ այս թևի վրա, այսինքն ոչ թե սանհանգույցի, առասել ուղղակի կետային այս հատվածի վրա։ Դիտարկումներով ամենակասկածելի գոտին սա է։ Այստեղից էլ կսկսենք լսելը, հեսա ճնշումներ տամ, հասկանամ ու լսեմ։ Դե ինչ, ակուստիկ լսումները բերել են այս հատվածում, հեսա պատվիրատուն որոշի քանդում ենք թե ոնց։ Դե ինչ, արտահոսքը հայտնաբերված է, հեսա պատվիրատուն կբացի ջուրը։ Այս է մեր արտահոսքը։ Ճանաչում է կպայ։